Փետրվարին ավարտվում է, բայց հունվարի աշխատավարձ, այսպես ասած Դայակ պետության հաշվին ծրագրի մասնակից, դայակները չեն ստացել։ Համենայն դեպս պետությունը դայակների աշխատավարձի իր մասնաբաժինը դեռ չի փոխանցել։ Ծրագրի շահառու ծնողները անհանգստություններով սոցցանցերում են կիսվում։ Հարգելի մայրիկներ, որևէ մեկը դայակի գումար ստացել է։ Դեռ ոչ, բայց ինչի մինչև հիմա չկա։ Ես ուրբաթ զանգել էի սոցապի ֆինանսական բաժին, ինձ ասացին փողը փոխանցել են, մնացածը բանկի խնդիրն է։ Մտածում էի երկու շաբթի հաստատ կլինի, վաղը երևի էլի զանգեմ, այսպես չի լինի։ Իսկ ես զանգել եմ այդ նույն բաժինը և ինձ պատասխանել են, որ զբաղվածության կենտրոնները դեռ պայմանագիր չունեն նախարարության հետ։ Հետո զանգեցի զբաղվածության կենտրոն, պատասխանեցին, որ դեռ չգիտեն երբ կլինի, բայց կլինի։ Զբաղվածության պետական գործակալությունից հանգստացնում են տարեսկիզբ է, հատկացումների ու նախահաշիվների հետ պայմանավորված պետական ծրագրերի ֆինանսական ուշացումներ ամեն տարի էլ լինում են։ Մտահոգվել պետք չէ, գումարը կփոխանցվի մինչև շաբաթվա վերջ։ Մարտ ամսից սկսած իրենք պարբերաբար ինչ ժամկետում որ ստանում են իրենց գումարները, հա, այդ ժամկետում էլ կստանան։ Եկամտային հարկի վճարման ուշացման համար դայակները տույժ տուգանքի առաջ չեն կանգնի, բայց եթե անգամ գումարը փոխանցվի մինչև 2 տարեկան երեխա ունեցող բազմաթիվ ծնողներ, այս ծրագրի հետ կապված դեռ մտահոգություններ կունենան։ Իրենք ծրագրի շահառու դառնալու դիմումներ են ներկայացնում, բայց շահառու այդպես էլ չեն դառնում, զբաղվածության տարածքային կենտրոններից ստանում են ամենատարբեր պատճառաբանությունները։ Ես մոտեցա և իրենք դարի չային ուզում իմ դիմումը ընդունեին, պատճառաբանելով, որ արդեն այդ ծրագիրը հաստատված չի, իրենք չգիտեն կֆինանսավորվի թե չէ։ Նշանակում է կենտրոնը այս պահի դրությամբ արդեն սպառել է այն միջոցները, որ իրեն պետությունն է հատկացրել։ Հանրապետության 51 զբաղվածության կենտրոններին դայակի համար նախատեսված գումարի բաշխումը իրականացվում է կառավարության որոշմամբ։ Ընդհանուր ծրագրի համար 242 միլիոն դրամ է հատկացված։ Սա տարեկան 400 դայակի համար է նախատեսված։ Առաջին եռամսյակում 200 շահառու պետք է լինի, 121-ն արդեն կնքել է պայմանագիրը։ Կենտրոններ կան, որոնք սպառել են իրենց միջոցները, հա՞։ Նախատեսվածը պայմանական 7-ն է, 7-ն էլ իրականացրել են։ Դրա համար նրանք քաղաքացիներին ասում են, որ մենք մեր նախատեսված միջոցները սպառել ենք։ Զբաղվածության պետական գործակալությունից ասում են, նախորդ տարի ֆինանսական միջոցները բավարարել են ծրագիրն իրականացնելու համար, նախատեսված 200-ի փոխարեն 474 շահառու են ունեցել։ Այս տարի պատկերը փոխվել է, պոտենցիալ շահառուներն ավելացել են, ֆինանսական միջոցները ոչ։ Նախատեսվածից շատ քաղաքացիներ ունենք, ովքեր ուզում են ցանկություն ունեն այս ծրագրի օգնությամբ վերադառնալ աշխատանքի։ Ցանկացողները շատ են, բայց նույնիսկ շահառուների ընտրության հարցն է կառավարության որոշմամբ սահմանված։ Առաջնահերթությունը, օրինակ, բազմազավակ մայրերինն է, ընտանեկան նպաստացողներինը, բայց դիմումատուները կարծում են, որ ծրագիր ընդգրկվելու հարցում այլ բաներ պետք է հաշվի առնվեն։ Սա խտրական մոտեցում է։ Իրենք հասկացան, որ ինձ իրոք դայակ է պետք, որ ես դայակ եմ գտնում, բայց իրենք ասում են, հա, շատ հաճախ մարդիկ իրենց բարեկամներին գրանցում են, ուղղակի այդ փողը ստանում են, և ինձ դա էլ դուր չի գալիս, որովհետև մարդիկ գրանցում են, այդ փողը ստանում են, իսկ այն մարդիկ, ովքեր իրոք դայակ են վերցնում ու ուզում են այդ դայակի գումարի կարիքը, հա, որովհետև ինքը քիչ փող չի, քիչ գումար չի, համարյա դայակի աշխատավարձի կեսն է, որը շատ մեծ օգնություն է։ Մասնագետը ծրագիրն իրականացնելիս ինքը ունենում է բոլոր տվյալները, փաստաթղթերը, որպես կարողանա այսպես անաչար ձևով պարզի տվյալ շահառուն համապատասխանում է, տվյալ քաղաքացին համապատասխանում է պոտենցիալ շահառու համարվելու համար, եթե չի համարվում, նա չի ընդգրկվում ծրագրում։ Ամեն դեպքում ծրագիրը շարունակվում է տարվա 2-րդ և 3-րդ եռամսյակների համար 80-ական շահառու է նախատեսված, 4-րդ եռամսյակի համար 40։ Զբաղվածության պետական գործակալությունից վստահեցնում են, օրորի ավելացող պոտենցիալ շահառուների թիվը կառավարությանը կներկայացնեն, եթե լրացուցիչ ֆինանսական միջոցներ կլինեն, ծրագիր ընդգրկողների թիվն էլ կավելանա։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Հայկ Մկրտչյան, Հայկ Խաչատրյան, այսօր։